Միացեք հարազատներս, բարի երեկո բոլորին։ Ես կոչ եմ անում պահել ձեզ։ Բարի երեկո հարազատներս, հուսամ լավ եք, լարված ծանր օր եմ ունեցել, բայց միևնույն պահին ես իմ մտքերով, իմ քաղաքական հայացքներով միշտ կայուն եմ ու կայուն դիրքերի վրա կանգնած եմ իմ պետության ու պետականության կողքը։ Ըստ դրա անդրադառնամ այսօրվա առավոտվա իմ լայվին, ուղիղ եթերին, որը որ շատերին նեղացրեց, շատերին ցավացրեց։ Այսուհետև կոչ եմ անում բոլորին և զգուշացնում ամենամարդավարի և ամենաբարձր մակարդակի վրա հիմնված։ Եթե ես եթեր կանեմ, խնդրում եմ սաբաբներ մի ուղարկեք, քավոր սանիկ մի ուղարկեք, մանավանդ որ եթերի մեջ ես հլը որ այնքան կոռեկտ եմ եղել, որ անուններ չեմ հրապարակել և չեմ հրապարակել այն փաստերը, որոնք ինձ են տրամադրվում դպրոցներից, հիվանդանոցներից և այլ-այլ պետական կառույցներից։ Մի երկու կառույցի անուն էլ չասեմ, որպեսզի ծանր չտանեք։ Էս առաջինն ու վերջինն լինի։ Ինձ խառնեք իմ եթերների համար, ոչ իմ հետևորդներն են պատասխանատու, ոչ իմ պետությունն ու պետականությունն ա պատասխանատու, ոչ էլ ընդհանրապես իմ ընտանիքի անդամները, ու ես ընդհանրապես ենթարկվելու չունեմ ոչ մեկին։ Այն ինչ որ անում եմ, ես անում եմ ի սրտե, իմ սրտի խորքից ա գալի։ Եթե մտածում եք, որ այդ ամեն ինչը կեղծ ա, ընդդիմադիր կողմ, ձեր ձևով շարժված կողմեր, կարաք մի հատ նայեք ձեր կողքը կանգնած մարդկանց, նրանց պահվածքին, նրանց վերուդիրքին, նրանց հայրենասիրական քայլերին, կարաք նայեք, որովհետև դուք ձեր թիմով հանդերձ, նամանավանդ աշտարակում, կանգնել եք բոլոր իշխանական կողմերի կողմը, բոլորի, Վանեցյանի կողքը կանգնել եք, Դոդի կողքը կանգնել եք, Սերժի կողքը կանգնել եք, Քոչոյի կողքը կանգնել եք, բոլորի կողքը կանգնել եք։ Ի տարբերություն ձեզ, ես հլա որ մի տեղում դոմփում եմ, դեռ այդպես էլ կդոմփեմ, այդ նույն տեղում էլ կհանգչեմ խաղաղությամբ։ Ի տարբերություն ձեզ, բայց դուք նույն այդ թայֆով, ձեր այդ թայֆով կանգնել եք իմ թվարկած բոլոր պետական այրերի կողքը, բոլոր Քոչարյանի շտաբից ընկել էին ավտոյով իմ հետևից։ Դոդի շտաբից ընկել էին ավտոյով իմ հետևից, որը որ աշտարակի կենտրոնական հյուրանոցի տակ էր, առաջվա հին հյուրանոցի, ու լիքը բաներ։ Եթե ես մի բան եմ ասում, գնացեք, սիրելի աշտարակցիներ, սիրելի համագյուղացիներ, բավարարվեք նրանով, որ իմ մեջ մարդկային տեսակը, ի տարբերություն ձեր ցուցաբերած վերաբերմունքի, մի թեթև պահպանվում ա, մի թեթև, ձեր հանդեպ ա մի թեթև, բայց օբշի շատ մեծ ա, հանուն իմ հետևորդների, հանուն իմ երկրի, հանուն իմ երկրի ապրող մարդկանց։ Անդրադառնամ դրան, աշխատեք, հիշեք, գիտակցեք, պատկերացրեք, ոչ մեկ իմ բերանը չի կարենալու փակի։ Դարեր ի վեր իմ բերանը փակել հնարավոր չի, չի էլ եղել շուրջ 40 տարի։ Իմ բերանի մեջ պեն էլ փչեք, ես արտահայտվելու եմ, նամանավանդ այն, ինչ որ վերաբերվում է իմ իշխանությանը։ Իմ իշխանությունը այս երկրի համար արած լիքը բաներ ունի 4 տարվա մեջ, 8 տարվա իշխանություն այլ է, պատերազմական կարգավիճակը հանում ես, դնում ես մի կողմ, պատերազմից զատ ընդամենը 3 տարի ու կես ա կարգավորել, աշխատել որպես երկիր, երկրի համար ինչ-որ բան արել, ու այդ 3 տարվա մեջ այնքան բան արել, որ դուք 36 տարվա մեջ չեք արել։ Ըստ դրա էլ իմ բերանը լեզու կա ու ես խոսում եմ։ Հիմա անդրադառնամ այն համակարգին, որը ուղղակիորեն բառից բուն իմաստով ծաղրի ու ծիծաղարկի առարկա ա դառել։ Դուք նախ և առաջ այնպես մի հատ ամբոխով հարձակվեցիք իմ վրա, իմ առավոտվա եթերից բռնած, որ ամբողջ այդ, չգիտեմ, պետական համակարգը, ոստիկանական համակարգը զանգեցու, եկավու, գնացու, ստուգեցու, չափեցու, ձևեցու, որովհետև լավ գիտեն ձեր բոլորի ընդդիմադիր կողմի արած գործողությունները։ Եթե դուք մտածում եք, որ հանկարծ ու հանկարծ ես ձեզանից պետք ա վախենամ, տնից դուրս ու ներս չանեմ, չարաչար սխալվում եք։ Ես շատ պաչոտնի դուրս եմ եկել տնից։ Գնացել եմ գնումների, այնտեղից հետո ֆռացել եմ ամբողջ աշտարակում իմ եթերից հետո։ Գնացել եմ մի հատ լավ մեր դրոշն եմ նվեր ստացել, նորից հետ եմ եկել իմ տուն, էլ չմանրանամ, թե որը որտեղից։ Հիմա անդրադառնամ Քոչարյանին։ Էսքանը ձեզ։ Եթե ես ասում եմ մանկապարտեզներում, եթե ես ասում եմ դպրոցներում, եթե ես ասում եմ հիվանդանոցներում, ես դա չեմ քնում, հետո արթնանում էդ երազի պես պատմում։ Ես դա ունեմ փաստացի ապացույցներով, թե ում ամուսինը ինչ ա թելադրում, կնոջը, կինը ինչ ա թելադրում խոսքի սանատորիայում, ում կինը ինչ ա թելադրում աշտարակի ուսումնարանում, որը թամամ չի էլ գործում։ Ես հո չեմ մանրանում անուն ազգանուններով։ Դա էլ էլի որոշ չափի հարգանքի նշան ա ձեզ, որ ես այդքան չեմ մանրանում։ Ու ըստ դրա խնդրում եմ, էս հարցին ընդհանրապես ոչ մեկին չխառնեք, երբ որ դուք բացել եք ձեր շտաբը, այդ անտիկվարների տեղատարափը ու աշտարակի ձորի աշխատողներից հետ բերել եք, լցրել եք այդ շտաբներում, որ Թոմաս Շավվեզյանի շվաքի տակ մեծացան, դուռումները ձորում կերան, հետո ուրացան։ Ես հո չեմ տալի ձեր երեսով, բայց դուք այն աստիճան ինձ մի հասցրեք, որ ես տամ ձեր կողքերը կանգնած մարդիկ, եզդու յուբկա հագած, 15 փեշակ ունեցող համակարգ են, ձեզ պաշտպանող խամաճիկները, ձեր կառույցները ներկայացնողները Արագածոտնն մարզում եւ բոլոր այն մարզերում, որտեղ որ ներկայացնում են Իմ ձևով շարժման գրասենյակները։ Դրանք խայտառակություն են։ Դա ձեր խնդիրն է, բայց ես հո իրավունք չունեմ գամ ձեզ ասեմ՝ փակեք, դուք նման արտահայտություն արեցիք, մի արեք։ Չէ, ես դրա իրավունքը չունեմ։ Արեք, միշտ էլ դուք ձեր եթերներով, լրագրողներին տված ձեր հարցազրույցներով, թեպետ ես լրփանում եմ ձեզ, անդրադառնում եմ, բայց միևնույն պահին ես ձեզանից շնորհակալ եմ, շնորհակալ եմ ձեզանից, ձեր խմբից, ձեր այդ անգրագետ լեքսիկոնով հանդես գալուց դուք այնքան մեծ օգուտ եք տալիս իմ էս դարերով ձեր կողմից տուժած երկրին, ժողովրդին, բարի երեկո ախպերս, ու իշխանությանը, որ դուք չեք էլ պատկերացնի ձեր անհիմն հայտարարություններով, ձեր տհաս մտածելակերպով, ձեր բուլկի Սամվելի եղբոր ապօրինի որդու անգրագետ հայտարարություններով, 10 դիպլոմ ունի, բացի վայեննի բիլետից ամեն ինչ ունի, դե մնացածն էլ երևի պետական համակարգից օնլայն Քոչարյանը ուղարկել է արտերկիր, որովհետև նրա կրթվել է, որպեսզի կրթություն իմանա, հայկական բառապաշար իմանա, խոսելաձև իմանա։ Իսկ հիմա անդրադառնամ Քոչարյանին։ Այսօր Քոչարյանը ասում է. «Էսքանը ձեզ խնդրում եմ, ինձ հունից չհանեք։ Հունից չհանեք Արագածոտնն մարզում շտաբներ բացած ձեր ձևով շարժման ժողովուրդ ջան, մարդավարի ասում եմ, սաբաբներ, քավորներ, սանիկներ, ապօրինի բալայաններ իմ ուղղությամբ, իմ տան ուղղությամբ մի ուղարկեք։ Էդ գալացողն էլ փոշման կմնա, դուք էլ։ Ես էսքանը ասեցի ձեզ, պրծավ գնաց, էլ երկարացնելու թեմա չունեմ։ Ես ձեզ չեմ սպառնում, ուղղակի ասում եմ օրենքի սահմանում կփոշմանեք։ Ես չլրփանամ, իմ լրբության աստիճանը չափ ու սահման չունի, դա բազմահազար անոց իմ հետևորդներն էլ գիտեն, իմ կողքի մի քանի թափթփուկ հարևաններ էլ հետը։ Ուրեմն, անդրադառնամ Քոչարյանին։ Քոչարյանը մտել է իր այդ ցիրկ ասված ամբոնից, հա, ցիրկ ա ցույց տալի, ասում է, որ պետք է պատասխան տան մեր հարյուրավոր, հազարավոր ընկած երեխեքի ծնողներին եւ պետք է պատասխան տան մեր Արցախը հանձնածներին։ Կներես, կներես, ով ա հանձնել Արցախը։ Ով ա հանձնել Արցախը, ուզում եմ իմանամ։ Արցախն էլ ես դու հանձնե, դիշովկա։ Ինձ երբեք ու երբեք հանկարծ ու հանկարծ, իմ սիրելի մորքուներ, հոպարներ, լավ ախպերներ, չասեք, դրանց մի հայհոյեք։ Դուք թամաշա անողներն եք, ես մեջի քաշողն եմ։ Ես գիտեմ ում ինչ եմ ասում, ես ձեզ հարգում եմ, ես ձեր խոսքը գետնով չեմ տալի, բայց իմ կոկորդին ա հասել, ժողովուրդ ջան։ Հերիք եղավ, բոլ եղավ։ Սրանց պտի թափ տաս, որ իրանց մեջ այդ դաշնագի հոգեբանության այդ թարախը գա թափի։ Ժողովուրդ ջան, այսօր Քոչարյանը տարբեր ամբիոններից ելույթ ա ունենում։ Կներեք, Արցախը Նիկոլը հանձնեց, դարեր ի վեր երկիրը Նիկոլը ծախեց, Հայաստանը Նիկոլը խեղաթուրեց, Հայաստանը Նիկոլը պարտքի դիմաց, գույք պարտքի դիմաց պատնոսով մատուցեց Պուտինին։ Պուտինին զանգեց Նիկոլը, ասեց Ռուսաստանի Դաշնությունում, բան, ինչքան հայ կա, հավաքի ուղարկի Հայաստան, ձայնը 3000 դոլարով ու չգիտեմ ինչով։ Լսեք, Հայաստանի Հանրապետությունը դարեր ի վեր խեղաթուրվել ու խայտառակվել է դեռ Քոռ Լևոնի ի հայտ եկած տարիներից, ու սրանք էլ Քոռ Լևոնի սնուցած ծառի ճյուղերն են, սրանք են ավիրել, սրանք են ապականել մեր երկիրը։ Ես ինքս կանգնած եմ իմ պետության ու իմ պետականության կողքին։ Եթե մարդիկ տարբեր բան, գյուղերում, մարզերում, քաղաքներում կանգնում են տարբեր շտաբների կողքի, ուղղակի խամաճիկ պար են խաղում, թող այդ մարդիկ գիտակցեն։ Ես ընդամենը կանգնած եմ իմ գործող իշխանության, ինձ հագեցնող, ինձ հիացնող իրանց աշխատանքով, իրանց գործունեությամբ, իրանց ներդրումներով, ամեն ինչով այս իշխանության կողքին։ Ու ես կոչ եմ անում, երբեք ու երբեք, այսուհետև, երբեք ու երբեք ոչ մեկ հանկարծակի իրա մեջ իրավունք չվերապահի որոշելու, ինձ լռեցնելու։ Ես լռելու չունեմ։ Իսկ ինչ մնում է, եւս մեկ անգամ քեզ, Քոչարյան, դու ռսի խառնուրդով քու մեջ ոչ թե թուրքի արյուն ա, թուրքի արյան մեջ մի քանի տոկոս մաքուր բակտերիաներ կլինեն։ Դու լրիվ ֆաշիստ ես, ֆաշիստ։ Դու սպիտակ թուրք ես, սպիտակ թուրքի տակ պարած դիշովկա ես, որ իմ երկիրը 36 տարի պարացրեցիր ի օգուտ քեզ, որ իմ երկրի սգաշաղախ ծնողի սուգը կրկնապատկեցիր ի օգուտ քեզ, ու դու այսօր կանգնում ես տարբեր ամբիոններից, քու բերած այդ ջարդոնի հետ, կանգնում ես, կոչեր ես հղում, որ դու Հայաստանը փրկելու ես, դու Արցախը հետ ես բերելու։ Կներես, Արցախից մի հատ չոր ցախ բերեմ, մտցնեմ քամակդ, բերանովդ հանեմ, ղախպի տղա, Արցախը քո ձեռից ով առավ, Արցախն ով անտեսեց, Հայաստանն ով քանդեց ավիրված Արցախը, եվրոռեմոնտ արեց ու պատնոսով մատուցեց չերես Պուտին Ալիևին, դու, Հայաստանի Հանրապետության դարերով եկած Եռաբլուրը ով թարմացրեց մեր անմեղ կոկոմ երեխեքի շիրիմներով, դու տականք, դու այսօր կանգնել ես ամենաբեզակալագիչսկի ղախպի տղի դեմքով, էլ չեմ կարում գոռամ անգամ, ղախպի տղի դեմքով ասում ես՝ Արցախը տվեցին, հարյուրավոր զինվորների ծնողներ, քանի անգամ ես այդ զինվորների ծնողների դուռը բացել, լրբի տղա, դու ու Սերժը, այդ պուպուլի դանկրած Սերժը, այդ անփույթ սեքսից առաջացածը, այդ չգործող ուռոլոգը, այդ ում էր կանգնում Եռաբլուր, մեր երեխեքի գերեզմանի մոտ փոսերի, որ ցեխ էր, անձրև էր, մի հատ էլ չիպիզնակ վեցնոցի, չգիտեմ, կամ ծեծում էին, կամ վարձատրում 2 կապեկով, գարդոն էր փռում, որ Սերժը կանգներ իմ սրբացած տղերքի այդ հողի մոտ։ Էդ եք եղել դուք դարեր ի վեր, դարեր ի վեր, ինչքան խոսամ, ձեզանից կխոսացվի, բայց հերիք ելավ, բոլ եղավ։ Դադարացրեք ձեր այդ անհիմն հայտարարությունները, դադարացրեք ՔՊ-ականների տների վրա հարձակվելը, դադարացրեք հասարակությանը քուչեքից բռնել, տանել իմ ձևով շարժման շտաբները, զաստավի տանել, որ դառնա շտաբի անդամ, դադարացրեք սովորական հասարակությանը մոտենալ ու ասել, եթե դու չընտրես իմ ձևով շարժմանը, տունդ կպայթացնեմ, էս կանեմ, էն կանեմ, էն կանեմ, այդ բռնի կոչերը դադարացրեք, անցել ա ձեր բռնի կոչերով իշխանության գալը, անցել ա ձեր սպանդով իշխանության գալը, անցել ա Հայաստանի Հանրապետությունում գյուլլելու պրոցեսով իշխանության գալը, անցել ա Հայաստանի Հանրապետությունում ընտրության ամենաթեժ պահին անջատել լույսերը ու լցել դարդակ թղթերը ի օգուտ ձեզ, հանել այն քվեարկությունները հակառակ թիմի, անցել ա, անցել ա, հասկացեք, անցավ, անցավ, գնաց։ Տեսել ես Ֆրունզիկի կինոն, ասում ա, արդեն երգում ա, մի երգեք էդ հին երգերը, անցել ա դրանք, անցել ա դրանց դարաշրջանը, գլուխս տրաքում ա ուղարկի, դուք էնքան անգրագետ եք, որ հələ ընտրությանը 3 ամիս կա, բայց դուք դեռ 9 ամիս առաջ սկսել եք ձեր քարոզարշավը, ուղիղ 9 ամիս ա սկսել եք ձեր, 9 ամիս շուտ սկսել եք ձեր քարոզարշավը, ու ինչքան դեբիլ լեքսիկոն ունեք, պատնոսով մատուցում եք ոչ թե ժողովրդին, այ էն դեբիլ Շարասյանը, ովքեր որ ձեր հետևից գնում են ու գալիս են։ Պարզ ա, ովքեր որ ձեր հետևից գնում են ու գալիս են։ Ես ձեր բոլորին կոչ եմ անում, կոմայից արթնացեք։ Ես իմ լայվերը միշտ անելու եմ, ժողովուրդ ջան, իմ եթերները չի դադարելու։ Դուք երևի մի պահ առիթից օգտվեցիք, որ պատերազմից հետո մի տեսակ հանդարտվեց ամեն ինչ, պատերազմից հետո Այդ անդառնալի սուգն էր մեր մեջ, մենք չենք խոսում, այդ ցավը մեր սրտին, մեր բերանը չէր բացվում, դուք մտածեցիք մենք երես ենք թքել մեր պետությունից, մեր պետականությունից։ Ոչ, չարաչար սխալվում եք։ Ժողովուրդ ջան, ձեզ պարզ ասում եմ, գրում են փակ էջերով, ֆեյք էջերով, փակ համարներով, կոսպեկտավորում են, որ գլուխը տենք պոկելու, կոսպեկտավորված լեկցիաներ են ուղարկում, որ գիտես ինչ կա, 3 ամիս հետո ինչ ես անելու, որտեղ իմ պետությունն ու պետականությունն, այնտեղ էլ ես։ Հավերժ ես իմ հողու ջրի մեջ եմ, իմ տան մեջ եմ ու խորհուրդ կտամ հեռու մնաք։ Երբեք կրակի հետ խաղ չանեք, երբեք չշփոթեք, ինչ շտաբներ կբացեք, նախկին շտաբներից ինչ միմոսներ ու խամբաջիներ կբերեք, կպարացնեք ձեր այդ սոսրած շտաբներում, նարկոշներ ու պլանքաշներ, դա ձեր խնդիրն ա, դա ձեր լեքսիկոնն ա, դա ձեր մակարդակն ա։ Ես ձեր բոլորին, բոլորին աշտարակի բոլոր շտաբներում տեսել եմ, բոլորին, դեռ եթե 8 տարի վարչապետն ա, 10 տարի էլ հեսա աշտարակի քաղաքապետն ա, մի 6 ամսվա տարբերությամբ։ Երբ որ աշտարակի քաղաքապետը մտավ քաղաքական դաշտ, ես այդ օրվանից իրա հետ մտա քաղաքականության մեջ, քաղաքական դաշտում հայտնվեցի։ Երբ որ ես իմ բուկլետն էի բաժանում, ժողովրդի հետ էի շփվում, քիչ-քիչ սենց հոգով, սրտով, ոչ թե միայն մարմնով, ֆիզիկապես մտա այս քաղաքականության մեջ, եւ ես այդ օրվանից տղամարդու պոռնիկ տեսակը տեսա, պոռնիկ տեսակը հոգով, հոգով ես տղամարդու պոռնիկ տեսակ չէի զգացել։ Ես տեսա, ես տեսա այդ պոռնիկաբանական ինստիտուտը, որ վազում էր աշտարակի քաղաքապետի հետևից, որը քաղաքը խոզանոց էր սարքեց դրախտ, թեպետ էլի քլնգում են այդ մարդուն, ես տեսա դրանց։ Ես առավոտը տեսնում էի մեր հետ այդ մարդկանց, իրիկվա հովին տեսնում էի Դոդի Գագոյի շտաբում, հետո տեսնում էի պարոն Վանեցյանի շտաբում, հետո տեսնում էի Քոչարյանի շտաբում, ու ես հասկացա, թե տղամարդու մեջ ինչքան պոռնիկաբանական հոգեբանություն կա։ Ես դա տեսել եմ, ժողովուրդ ջան։ Հիմա խնդիրը ո՞րն ա։ Հիմա դուք այդ պոռնիկաբանական ֆապուտեկով հավաքվել եք բոլորդ միտեղ, խմեք ջրով ձեր կենացը, հալալ լինի այս երկրում ձեզ տրամադրած այդ հարամ աղու հացը։ Հալալ լինի։ Դուք հարամ աղու հաց ուտողներ եք, մնացածը ձեր խնդիրն ա։ Բայց ինչ մնում ա, որ դուք պետք ա որոշեք, որ կարաք ինձ օնլայն կոսպեկտավորեք, հարազատների ուղարկեք, չգիտեմ, ոչ մի բան չեք կարենալու անեք։ Գնացեք, փառք տվեք Աստծուն, որ ես փաստացի ապացույցներով են ինչ որ տրամադրել են ինձ, չեմ տրամադրել, բայց եթե սրանից հետո փորձեք ինձ հունից հանեք, դա կտպվի Հայաստանի Հանրապետության ՔՊԱ-ական բոլոր իմ ձևով շարժման այդ գրառումները ձեր հասցեին, որ ստացել եմ վիդեոյի տեսքով, տարբեր ոճերի, բոլորը կտարածվի Հայաստանի Հանրապետության մեջ գտնվող եւ Հայաստանի Հանրապետությունից դուրս գտնվող բոլոր ՔՊԱ-ականների, ձեր ֆեյսբուքյան լեզվով ասեմ, էլի մեր լեզվով, ՔՊԱ-ական բոլոր բլոգերների էջում։ Դրա համար խուսափեք կրակի հետ խաղ անելուց։ Ես բենզինի բակ եմ, բայց ձեր համար հələ չեմ տրաքե։ Բայց եթե դուք հանկարծ ու հանկարծ փորձեք, իմ բերանը բաց ա, հանկարծ ու հանկարծ փորձեք փեչի շշով խառնեք ինչ-որ բան տակից, իմացեք, ես կպայթեմ։ Ես կբացանեմ իմ բերանը։ Ձեր բոլորին ասում եմ, յան տված դիստանցիայով շարժվեք։ Անգամ ձեր շտաբներում վեցնոց ասած համակարգ ունենք։ Վեցնոց ասած, Արտաշատի շտաբում վեցնոց ունենք, շատ շտաբներում ունենք։ Կուզեք Արագածոտնն մարզում էլ բացահայտեմ, որտեղ ունենք, պարզ, անուն ազգանունով, չեմ ուզում այդ մարդկանց տան փուռը։ Բոլոր տեղերում մարդիկ շատերը, ասում ա, թաղմանը շատ մարդեր է, սենց ասացված կա, ասում ա, հա, կեսը ցավակցող էր, կեսն էլ մասնակցող էր։ Հիմա ձեզ ոչ թե եկել են ցավակցելու, եկել են ուղղակիորեն մասնակցելու, ոչ թե եկել են ձեզ աջակցելու, ուղղակի եկել են մայաքերելու, ձեր մոտ մայեն արդեն համ ա տալի։ Գյուղերում մարդկանց մոտ, ձեր թիմի մարդկանց մոտ ֆինանսական մեծ փոփոխություններ ա նկատվում։ Մարդիկ այդ ամեն ինչը գիտակցում են, տեսանելի ա, հասանելի ա։ Ձեր նյութերից, որ ինձ տրամադրել էին, որ առավոտը մի աննշան բարձրաձայնեցի, այտենց ծանր տարաք, ժողովուրդ ջան, ասեմ ձեզ, այդ նյութերը Երեխեք, ոնց որ ուզում եք իմ եթերին միանաք, ես ձեզ միացել եմ։ Կարող եք ազատ արտահայտվել։ Իմ էջը բաց է բոլոր իմ ֆեյսբուքյան ընկերների, ես խնդիր չունեմ։ Ես այն ինչ որ առավոտյան խոսացել եմ, ես ուղղակի կոռեկտության մեջ խոսացել, կոռեկտության մեջ։ Ես չեմ բացել ոչ մի փակված, ես չեմ միացել ոչ մի բան։ Դուք դրանով էլ բավարարվեք։ Բայց ես ասեմ ձեզ, ուղարկել եմ պատկան մարմինների մի քանի նյութ, ու մեր պատկան մարմիններն ասեցին՝ Ավագյան ջան, շատ շնորհակալ ենք, բայց սրանք մենք արդեն շատ վաղուց տեսել ենք։ Նենց որ ի տարբերություն ձեզ, ի տարբերություն ձեր վարած անգրագետ քաղաքականության ու իմ իշխանության վարած քաղաքականության, երբ որ բնակիչը, պետական համակարգի աշխատողը, ուսուցիչը, դաստիարակը, բժշկուհին, սանիտարքեն, գլխավոր բժիշկը, խիրուրգը, ուրոլոգը, երաժշտական դպրոցի տնօրենը, նախկին քոչարյանական սաստավի ներկայիս ներկայացուցիչը, ինչ որ հակաբան է անում այս իշխանության, այս պետության առաջ, էսի Քոչարյանի պետությունը չի, որ հանի ու շպրտի, ոչ, նա պահում է, դարձի ա բերեմ, թողում ա հասունանա, տենա ինչ թույն ու ատելություն կա նրա հովանի տակ, նրա բարձր մռութի տակ, իմացաք, գնացեք ու բավարարվեք դրանով, որ մինչև առ այսօր առավոտվա եթերներիցս հետո ու երեկվա ձեր հասցեին ստացած նյութերից հետո պետական կառույցներում դեռ աշխատում եք ու կաշխատեք։ Մենք ձեր տեսակին էլ ենք դարձի բերելու, որովհետև ուզենք չուզենք, դուք մերն եք։ Այսքանը խորհուրդ կտամ, հեռու մնաք ժողովուրդ ինձանից։ Հեռու մնացեք, ձեզ պլոչիկով տղու տեղ չդնեք, երբ որ ձեր այդ կոսպեկտավորած անտիկվար քարոզարշավի վերջում, բացած շտաբների վերջում իշխանության մանդատ կստանաք, այն ժամանակ ես շատ լավ գիտեմ ձեզ, շատ լավ, որ դուք չեք գնալու ազգային ժողով, դուք հետ անցաք գալու եք Օշական, էթալու եք Արարատ, էթալու եք Մոսկվա, էթալու եք Թուրքիա, Հայաստանի Հանրապետության այն բլոգերների հետևից, ովքեր կանգնել են այս իշխանության կողքին։ Դուք վերացնելու եք Հայաստանի Հանրապետությունում զինվորի տարի ու կես ծառայելը։ Դուք դա վերացնելու եք, ապամոնտաժելու եք այդ պրոցեսը։ Զինվորը ծառայելու է 3 տարի, եթե դուք գաք իշխանություն։ Դուք վերացնելու եք Թրամփի ուղին հենց նույն րոպեին։ Դուք վերացնելու եք Հայաստանի Հանրապետության ձեր տարիներին, ղեկավարած տարիներին 7000 դրամ թոշակ ստացող, ներկայիս պահին 48-50 հազար դրամ թոշակ ստացողի թոշակը։ Դուք վնասելու եք ու վերացնելու եք Հայաստանի Հանրապետությունում սոցիալապես սարսափելի վիճակում գտնվող ծեր միայնակ թոշակառուների վիրահատությունը, անվճար դեղերը, դուք ամեն ինչ վերացնելու եք։ Ձայնս կորում է, ժողովուրդ ջան։ Դուք վերացնելու եք ամեն ինչ։ Դուք էլի վիճակի էլ չեմ հոպարս բարձր խոսալու, չես պատկերացնելու։ Բացարձակապես ամեն ինչ, ամեն ինչ վերացնելու եք։ Դուք դրա համար եք գալի իշխանության։ Ձեզ իշխանությունից փող, եկամուտ պետք չի, հա, ձեր այս մարզերում գտնվող սոված շտաբի անգրագետ պլանքյաշներին աթոռ ա պետք, մի երկու կապեկ էլ գումար, բայց ձեզ ընդհանրապես մենակ աթոռն ա պետք, մեկ էլ այդ մանդատը, որպեսզի նորից իշխեք, դուք սովորեք դարեր ի վեր իշխելու, բայց դուք այդ իշխանությանը չեք գալու։ Ձեզ աջակցող թիմը, ձեզ աջակցող թիմը խայտառակված, խեղաթուրված, ապականված թիմ ա։ Բարի երեկո, Ռոման ջան, ապականված, դուք Հայաստանի Հանրապետությունում ձեր եսը կորցրել եք։ Դուք Հայաստանի Հանրապետությունում ընդհանրապես խոսալու, արտահայտվելու, ձեր արտահայտվածը ինչ որ մեկի աչքին, ականջին ոչ տեսանելի ա, ոչ հասանելի ա եւ ոչ էլ շոշափելի ու հաճելի ա։ Դուք այնքան տհաճ եք, այնքան նողկանք առաջացնող համակարգ եք։ Ես որ ձեզ նայում եմ ու իմ տեսակ ժողովուրդը որ ձեզ նայում ա, իմ ժողովուրդը, իմ պետության կողքը կայնած ժողովուրդը, ձեր ճակատին գրած ա Հայաստանը քանդողներ, Հայաստանը ապականողներ, Հայաստանը խեղաթուրողներ, Հայաստանը պատնոսով գույք պարտքի դիմաց Պուտինին նվիրաբերողներ, ժողովուրդ ջան, արդեն տարբեր տեղերից Պուտինը դրել ա էս Սամվել կոչեցյալի պես բարերարների վզին ու ասել ա, եթե Հայաստանի Հանրապետությունում իշխանական հեղափոխություն չեղավ, դուք կթողեք ձեր բիզնեսները ու սիկտիր կլնեք Հայաստան, ժողովուրդ ջան։ Դրանք դրա համար են եկել Հայաստան, ժողովուրդ ջան։ Ծարավը չէր կոտրե, որ գային Հայաստան։ կարոտախեղդ չէին ըլնում, որ գային Հայաստան։ Հայաստանի բարերար ասվածը Հայաստանից մենակ տարել ա, քերել ա, տարել ա, ապականել ա, Ռուսաստանում միլիոններ ա դիզել իր համար, Պուտինի բարձր հովանի ներքո, ու այսօր իրանց դեմ դրված ա օրենք, որովհետև Փաշինյանը միակ ղեկավարն էր, որ Պուտինին պասլատ արեց, ժողովուրդ ջան։ Այդ պասլատ եղած կարգավիճակից էլ այսօր Պուտինը Սամվել Կարապետյանի, Դոն Դոդ Պիպոյի, Դոդի Գագոյի, չգիտեմ, այտես մի քանի լեշ ջեպկիրներին ասել ա, եթե դուք Հայաստանի Հանրապետությունում չկերտեցիք հեղափոխություն, որ կառավարական դաշտը ծառայի ի օգուտ ինձ ու Ռուսաստանին, դուք կթողեք ձեր բիզնեսները, կհավաքեք ձեր կիսաբավարարված կանանց, ձեր իմպոտենտ տղամարդկանց ու սիկտիր կլնեք Ռուսաստանի Դաշնությունից։ Հենց էս էլ Սամվել Կարապետյանի մեջ կեղծ հայրենասիրական քայլ է առաջացրել։ Կեղծ բարերարի պիտակը հագել է այդ շապիկը, եկել է Հայաստան ու սրտացավ ա ձևացել։ Կներեք, ժողովուրդ ջան, գրագետ ու անգրագետ իմ հայրենակիցներ, անմակարդակ ու մակարդակով իմ հայրենակիցներ, տգետ շահի վազող իմ հայրենակիցներ, սրտացավ ու հայրենասեր իմ հայրենակիցներ։ Վուրեր Սամվել Կարապետյանը դարեր ի վեր, դարեր ի վեր, այսօր մի օրն էլ մի ամբողջ կյանք արժի, որովհետև հանուն այդ կյանքի հազարավոր երեխեք գոնե մի օր ավել չապրեցին, գոնե մի օր ավել չապրեցին։ Պարզ ա, դրա համար այսօր մի օրը մի դար արժի, մի մեծ կյանք արժի, դարեր ու ի վեր, ուր են ձեր բարերարներն եղել, որը այսօր գնացել եք, կանգնել եք ու ծափ եք տալի, այ անքվեներ, այ անկնիք, անպեչատ, այ օրավարձով խաչապուրի ուտողներ, ում եք ծափ տալիս, ձեր ծափ ու ծիծաղը կդրողներին եք ծափ տալիս, ձեր ընտանիքները քանդողին եք ծափ տալի, հայ զինվորին, հողին, ֆոսֆորին, կրակին, բայրակթարին խառնողին եք ծափ տալիս, ում եք ծափ տալի, Արցախը հիմնահատակ, վերնահատակ վարող ավիրողին եք ծափ տալիս, էլ ոնց ասեմ, գոռամ, ճվամ, քրֆեմ, լացեմ, աղաչեմ, ծամեմ դնեմ ձեր բերանը, ձեր տեղը կուլ տամ, երբ պտի գիտակցեք, երբ պտի հասկանաք, որ այդ հայվանը Հայաստանի Հանրապետության կենտրոնական վայրում, դաշտում էլ չի երևալու, Հայաստանի Հանրապետությունը դարեր ի վեր եղել ա արոտավայր քու համար, այս սովաստավար, դու եկել ես քրջի տեսքով, քրջոտ, բոմժ, կեղտոտ, մնջոտ ու արածել ես Հայաստանի Հանրապետության բոլոր պետական կառույցները, արածել ես դու ու գնացել ես կեղտոտել քու արածածը Պուտինի գիրկը, դու Պուտինի տակը սողացող, դու չկայացած տղամարդ ես, դու չկայացած սաստավ ես, քո ընտրազանգվածով հանդերձ, ինչքան ասեմ կասվի ձեզ, այսքանը ձեզ անգրագետներ, տհասներ, իսկ ինչ մնում ա իմ հետևորդներին, շնորհակալ եմ ձեր հոգատարության, ձեր կամեցողության, ձեր ֆիզիկապես ամեն ձևի իմ կողքը կանգնելու համար։ Դուք ամեն ձևի կաք իմ կողքը, բոլորդ, ու միշտ հիշեք, ես ձեր կարիքը ունեմ ամեն հարցում, ամեն հարցում։ Ես առանց ձեզ անզոր եմ պայքարել, որովհետև 18 թվից մինչև առ այսօր ես էս թոհուբոհի մեջ եմ, ես էս պաժառի մեջ եմ, էս պաժառը չի հանգնում, էս պաժառի վրա ինչքան կարաք բենզին են, կարանք բենզին են ավելացնում, ժողովուրդ ջան, էս կրակը մենք պիտի մարենք ազգովի, էս կրակը պիտի մարենք ազգովի, իսկ իրանց արած կրակի ծուխը, մեր տղերքի ծուխը, որ մնացել է մեր սրտի մեջ, էդի երբեք չի մարվելու, ու դրանից Աստծուց առնելու եք դուք ձեր պատասխանը։ Ես դրա համար կոչ եմ անում իմ ձևով ինչ որ բան շարժողներին, ընդհանրապես աշխատեք իմ հասցեին չշարժվեք, իմ տան մոտ չշարժվեք, ես անտեսված չեմ, իմ բերանը ոչ մեկ լեզու չի դրել, բայց հիշեք, ես անտեսված չեմ։ Եթե ձեր թիկունքին կայնած ա մարդասպան կիլլեր Սամվել Կարապետյանը իր զոմբիներով, պլանքաշներով, նարկոշներով, ուրեմն ասեմ ձեզ, իմ թիկունքին էլ կայնած ա իմ Հայաստանը, իմ հանրապետությունը, իմ կնիքը, իմ պեչատը, իմ դրոշը, իմ իշխանությունը ու կանգնած ա, ու իմ ամբողջ պետական համակարգը։ Պարզ ա, խորհուրդ կտամ լռեք, ավել պակաս չխոսեք, ինձնից հեռու մնացեք, իմ տնից էլ նույնպես։ Եթե ես ձեզանից ինչ որ հարցում վախենայի, հիմա տեղափոխված կլինեի ստեղից, կներեք, դուք ինձանից վախեցեք։ Դուք ինձանից վախեցեք իմ բառապաշարից, ոչ թե ձեր անհիմն հայտարարություններից չկայացած, դուք չկայացած սաստավ եք, դուք չկայացած սաստավ եք։ Իսկ ինչ մնում Աշտարակ քաղաքի տարբեր կառույցներում բացված շտաբներին, Աշտարակը Արագածոտնն մարզը, միակ մարզն է, Արագածոտնն մարզը, Աշտարակ քաղաքը միակ քաղաքն է, որ քաղաքական հայացքներ չունի, որ թեկնածուն ջեբը լիքը թեքվեց Աշտարակ, նա մարդ պետք չի հավաքի, նրա կողքերը լիքն են։ Դուք փողի համար եք հավաքված այդ շտաբներում, ես այդ ամեն ինչը դարերի վեր տեսել եմ, ես այդ ամեն ինչի մեջով անցել եմ, ես այդ ամեն թոհուբոհին մասնակցել եմ, ես հազարավոր շտաբներում եմ եղել, ես տեսել եմ ինչ ա կատարվում, այդ ձեր օրոք։ Իսկ ներկայիս պահին փախտամ ասում, այսքանը, լավ մնացեք, բոլորիդ շատ սիրում, հարգում եմ, ժողովուրդ ջան։ Բարի գիշեր։